Այս իշխանությունը, այս կառավարությունը ձախողելով երկրի կառավարումը բերելով հազարավոր զոհեր, հսկայական տարածքային կորուստներ, անընդհատ թմբկահարում է և խոսում է ժողովրդավարությունից։ ժողովրդավարությունն իհարկե լավ է, պետք է ձգտել դրան, հատկապես այսօր երկար ելույթներ եղան արդարադատության հետ կապված։ Հարց հետևյալում է, այն երկրները, որոնց փորձում եք, ձգտում եք հասնել ժողովրդավար երկրները, ուսումնասիրել եք, օրինակ, արդյոք քանի հոգի է կալանավորված Facebook-յան գրառման համար, քանի հոգի է հետապնդվում այլակարծության համար։ Եթե սա լիներ ընդհանուր մոտեցում, միգուցե լիներ հասկանալի, բայց հստակ տեսնում ենք, որ այստեղ կա տարբերակված մոտեցում։ Այդ ամենը աշխատում է, երբ որ մարդ խոսում է կառավարության կամ իշխանության դեմ։ Իսկ երբ հակառակն է լինում, իսկ կարծում այստեղ ոչ մեկ չի երկի, որ հակառակը լինում է ու շատ է լինում, շատ օրինակներ կան, դրանք ընթաց չեն ունենում, գրեթե միշտ եզակի դեպքերում գուցե ձևական ինչ-որ գործեր արվում, որ այնուհետև կոծկվում, անցում գնում է, ոչ մեկ դրա մասին չի էլ իմանում։ Այս հարցի պատասխանն եմ ուզում ստանալ, այն ժողովրդավարությունը, որին ձգտում եք, այն երկրները, որոնք օրինակ են ձեր համար ժողովրդավարության, կոնկրետ քանի հոգի կա կալանավորված, որովհետև գործի ընթաց կարող է լինել, դա մի բան է, տուգանք կարող է լինել, դա ուրիշ բան է, այստեղ այնպես չէ, որ ամեն մի Facebook-ի գրառման կամ բանի հետ համաձայնությունս եմ հայտնում, բայց կոնկրետ այս մոլուցքը մարդկանց կալանավորելու, կալանքի տակ պահելու, այլակառության, այլախոհության համար։ Ուսումնասիրել եք արդյոք, թե ինչ վիճակում են այն երկրները, որին ձգտում եք հասնել։ Պարոն Քոչյան, իսկ հարցը ո՞ն է ուղղված։ Միացրեք բարձրախոս։ Հարցն ուղղված է կառավարությանը, թող իրենք որոշեն ով է պատասխանում։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Մենք բնականաբար չենք կարող բոլոր երկրների վիճակագրությանը հետևել, բայց մենք կարող ենք համեմատել Հայաստանի Հանրապետության նախկին շրջանի վիճակագրության հետ և կարող ենք ասել, օրինակ, որ քաղաքական գործիչները պատյեզներում չեն սպանվում, ժողովրդի վրա չեն կրակում, ընտրությունները չեն կեղծում, սրա նրա հետ բիզնեսում փայ չեն մտնում, եռաբլուրի հողամասերը չեն սեփականաշնորում։ Ինչ վերաբերվում է միջազգային վիճակագրությանը, մենք հետևում ենք միջազգային կազմակերպությունների զեկույցներին, ովքեր արդեն 5 տարի շարունակաբար արձանագրում են Հայաստանի առաջընթացը ժողովրդավարության ոլորտում։ Համարում ենք արդյոք, որ մեր ժողովրդավարությունը անթերի է, և մենք հասել ենք մեր երազած ժողովրդավարությանը, ոչ, այդպես չենք համարում, և այսօր էլ ես բյուջեի քննարկման եզրափակիչ ելույթի ժամանակ ասացի, անդրադարձա նաև արդարադատության ոլորտի մեր պրոբլեմներին, և բայց նաև չեմ կարող չընդգծել, որ հսկայածավալ բարեփոխումներ ենք իրականացրել, և չեմ կասկած չունեմ, որ մենք նաև անկախ դատական համակարգի արդարության և արդարադատության մեր իդեալին հասնելու ենք։ Արձագանք։ Չեք հոգնել, ինչ-որ այդ համեմատությունները անելուց, հիմա հետ գնանք ավելի, չգիտեմ, ժամանակներով, միջև Ստալին հասնենք, որ մարդկանց էին գնդակահարում, արդեն 6 տարի է իշխանության է, որ հարց եմ տալիս, փորձեք կոնկրետ պատասխանել, ես խոսում եմ շատ կոնկրետ երկակի ստանդարտների մասին։ Կարող եմ ես խոսել, որ օրինակ վարչապետի շարացյունը մարդահաղի կնոջ հագցում ավտոյտակ լայախ չի ելանում, մի հատ կանգնի։ Ես այդ դաշ չեմ մտնում, կոնկրետ հարց եմ տալիս երկակի ստանդարտների մասին, որ շատ ակնհայտ է ու ակնառու է։ Իսկ արդարադատության հետ կապված, խնդրում եմ մի ծիծաղացրեք, էլի տեսնում ենք այն ինչ է կատարվում, շատ հստակ տեսնում ենք ինչ է կատարվում, դատավորների պահվածքը, քնչականների, մնացածների, երբ որ խոսքը գնում է քաղաքական որևէ գործընթացի մասին, ուղղակի այնտեղ սենց նստած պեչատում են այդ ամեն ինչը։ Խնդրում եմ կոնկրետ իմ հարցին պատասխանել երկակի ստանդարտների հետ կապված։ Իհարկե,
իրավունք ունեք հիշել Լեո Պարոնյան, իրավունք ունեն հիշել Լեո Պարոնյան փողոցում տեղի ունեցած, Խաչմերուկում տեղի ունեցած միջադեպը, նրանք, ովքեր առագաստ սրճարանում ծեծելով սպանել են հայ հեղափոխական դաշնակցության անդամ Պողոս Պողոսյանին։ Ինչ վերաբերվում է իմ հոգնությանը, սամանդրական իմ պարտականությունն է պատասխանել ազգային ժողովի պատգամավորների հարցերին, և ես նաև չեմ հոգնում ձեր հարցերին պատասխանելիս, որովհետև մանավանդ դրանք շատ մեծ օգուտներ են բերում, և որպես ընդհանրապես խորհրդարանական հարթակը օգտագործելը, հարցուպատասխանը շատ օգտակար է, իսկ ինչ վերաբերվում է պատասխաններին, դուք տալիս եք ձեր հարցը, ես տալիս եմ իմ պատասխանը, ինչքանով է դա ձեզ գոհացնում, դա ձեր գնահատականն է, ես տալիս եմ այն պատասխանը, որը դուք պետք է ընդունեք իգիտություն, ինչպես ես ձեր հարցն եմ ընդունում իգիտություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Շիրակ Թորեսյան, համեցեք։